գործածում 12 գործածի երկրորդ մասի 6-րդ կետո, դա ծանր մարմնական վնասված կասնել խմբակային դիտավորությամբ, ազատազրկման եմ դատապարտվել 5 տարի, տարի 3 ամիսը ինչ կրակատողական հիմնարկումը, այս։ Ում եք հասցրել մարմնական վնասվածքը, հիշում ես այդ օրը, այդ դեպքը, այդ զգացողությունները։ Որովհետև ճիշտ է, տենց կալանավոր դատապարտյալ չկա, որ ասի, այո, ես մեղավոր եմ, բայց իրոք ես մեղավոր չեմ, որովհետև սա ուղղակի մի փորձանքի մեջ ենք ընկել, մենք ընկերուհիներով հայտնվել ենք այստեղ։ Ինչ կատարվեց, ինչի համար եք արել։ Մի փոքր ինչ խոսակցություն եղավ, ինչ իշնա շատ ձեր ընկերուհու հետ է։ Այո, մեր մյուս ընկերուհին ա եղել, ինքը իրեն մեքենայից գցել ա դուրս, եւ այդ ամենի համար մեղադրել ա մեզ երեքիս, եւ երեքով այստեղ ենք։ Մահացել ա ինքը։ Չէ, ինքը հիմա շատ ողջ առողջ, շատ լավ վիճակում ա, իսկ մենք այստեղ երեքդ էլ այստեղ եք։ Այո։ Եվ պատճառը անձնական պատճառ էր։ Չէ, ուղղակի ինքը ալկոհոլի ազդեցության տակ փոքրինչ խոսակցություն եղավ։ Դուք իրեն ձեռքով խփել եք, հրել եք։ Ընդհանրապես մենք իրեն ձեռք չենք տվել, ուղղակի ինքը իրեն մեքենայից գցել է, վնասվածքներ է ստացել, իսկ հետո արդեն հիվանդանոցում եւ դատարանում հայտնել է, որ մենք ենք իրեն վնաս պատճառել, մենք ենք իրեն մեքենայից գցել դուրս, բայց նման բան չկա։ Ամենայն դեպքում ես այսպեսի մի բան կասեմ, ես էլ ընկերներն եմ, մեղավոր չենք, ու վերևն աստված կա, ամեն մարդու սրտով իրան կտա։ Երևի թե մի օր ընկերուհիներն էլ նույն պատճաչափը կրում։ Ոչ, իմս ընկերուհին կրում է 7 տարի, մյուսը 5.5, ամենակիչ տվել են ինձ 5։ Ինչով ա դա պայմանավորված եղել։ Ուղղակի մյուսին դրել են կազմակերպիչ, ինչ որ քայլեր, արարքներ ավելացնելով, այդպես ըստ դժողի ցուցմունքի այդպես այդ։ Այդ ժամանակո դու սովորում էիր, աշխատում էիր, քո կյանքում ինչ կար, ինչ կործրեցիր այս ընթացքում։ Երկպետական թատրոնում մասնագիտությամբ ես երգչուհի եմ։ Երկպետական թատրոնում էի սովորում, ուզում էի ընդունվել արդեն կոնսերվատորիա, բայց ցավոք չէ, այդ դեպքը տեղ ունեցավ եւ հայտնվեցի կրակատողական դիտարկում։ Եվ սրանից հետո քո կյանքը քո ճակատագիրը, հա, ո՞նց ես պատկերացնում։ Այսպես ասեմ, իմ միակ երազանքն է, որ այստեղից ես դուրս գամ եւ իմ կյանքը լիովին փոխեմ։ Ուզում եմ Հայաստանի Հանրապետությունից գնալ, որովհետեւ ինձ իմ ապագան չեմ տեսնում այս երկրում։ Ճիշտ է, ես սիրում եմ իմ հայրենիքը, բայց ինձ էլ է պետք հասկանալ, որ հայրենիքում ինձ սխալ դատել եւ վերել են ինչ արած մեղքի համար։ Ես շատ գոհ շնորհակալ եմ մեր քրեակատարողական հիմնարկի ողջ անձնակազմից, հանձինս մեր պետից պարոն Սարգսյանից, մեր պետի տեղակալներից, նրանք մեր հանդեպ շատ հոգատար են, երբևիցե այնպես չեն անում, որ մենք ընկճվենք, որ այստեղ ենք, բայց ինչ ուզում ա լինի, չարացի համար գտնվել անազատության մեջ, դա ամենավատ բանն է մարդու համար, որ իր հոգեվիճակը։ Ծնողներդ ո՞նց ընդունեցին այդ պահը, հա, ընտանիքիդ հետ կապված կասես։ Ընտանիքը շատ ծանր է տանում այդ փաստը, շատ, որովհետև ես միակ երեխան եմ։ Միակ երեխան ես։ Միակ երեխան եմ։ Այդպես Thank you.
Hayır.